Կխնդրեի մանկավարժների գործունեության բովանդակային մասին անդրադառնանք, ի՞նչ թերացումներ եք արձանագրել, կոնկրետ օրինակներով կնշեք, թե նախադպրոցական, թե դպրոցական ու միջին մասնագիտական։ Իհարկե, տարաբնույթ խախտումներ են արձանագրվել, բացի այն հիմնական կրկնվող խախտումները, որը նշեցի, օրինակ ուսումնական հաստատությունները չնշելով, պարզապես նշեմ, դպրոցի սովորողների հետ դաստիարակչական աշխատանքների կազմակերպիչը չի կազմակերպել մշակութային ժառանգության պահպանման ու զարգացման ուղղությամբ միջոցառումներ, կամ ՆԶՊ առարկայի ուսուցիչը սովորողներին մասնակից չի դարձրել հրաձգության, ռազմակիրառական մարզաձևերի ու քաղպաշտպանության համայնքային, մարզային, հանրապետական մրցումներին և այլն։ Այս ամեն ինչ, ինչ որ նշում եմ և կնշեմ, նախատեսված է նորմատիվ իրավական ակտերում, կամ դպրոցի տնօրենը ստուգմամբ ընդգրկված ժամանակահատվածում չի հաստատել մանկավարժական աշխատողների աշխատանքային պլանը, ուսումնական պլանին համապատասխան չի ապահովել կրթական ծրագրերի իրականացումը։ Դիցուք ունենք դպրոց, որ մի առարկա, որը նախատեսված է եղել գերմաներեն, չի դասավանդվել։ Համադպրոցական ծնողական ժողովների նիստերի արձանագրությունները և ընդունված որոշումները համապատասխան ժամկետում չեն հրապարակվել, սա նշածը սկզբունքների խախտում է, այսքան հաշվետվողականության և թափանցիկ աշխատանքի։ Եվ տարաբնույթ այլ խախտումներ մանկապարտեզների մասով, նաև կարող եմ նշել մանկապարտեզների մասով ավելի շատ ֆիզիկական միջավայրին վերաբերող խախտումներ ունենք, և դրանք նույնպես չափորոշչից բխող խախտումներ են։ Օրինակ, հաստատությունը չունի մարզադահլիճ կամ արկաչեն երաշտական գործիքներ, կամ չունի կենթանի բնության տարածք, նախակրթարանի բակում արկաչեն խաղային սարքավորումներ և այլն։ Բոլոր այս խախտումների մասով ուսումնական հաստատությունները ստացել են հանձնարարականներ, և այս տարվա ընթացքում դրանց կատարման նկատմամբ իրականացվելու է վերահսկողություն։ Օրինակ, որ գերմաներենը նախատեսված եղել, բայց չի դասավանդվել, այդ մասով ի՞նչ է նախատեսվում։ Այդ մասով ուսումնական հաստատությունը ստացել է համապատասխան ռիսկային միավոր, այսինքն ուսումնական հաստատությունների ռիսկայնության ցանկում ինքը բարձրացել է իր ռիսկայնությունը, դրա մասին տեղեկացվել է լիազոր մարմինը, և արդեն լիազոր մարմինը ինքը որոշում է հետագա գործողությունները, բայց ինչպես նշեցի, եկող տարվա մեջ գործունեության առաջնահերթությունն է, որպեսզի առավել ծանր խախտումները որակվեն որպես սկզբունքի չպահպանում, և արդեն լիազոր մարմինը որոշակի պարտավորվածություն ունենա սկզբունքի խախտման պարագայում պատասխանատվության միջոց կիրառել ուսումնական հաստատության համապատասխան թերացած աշխատակցի նկատմամբ։ Իսկ պատասխանատվության միջոց կիրառելու հետ կապված ունենք այդ օրենսդրական դաշտը, ապահովված է, եթե սկզբունքի մասով խնդիրը լուծենք։ Այո, լիազոր մարմինը ունի այդ լիազորությունները, և մեջ տված ակտի հիման վրա կարող է այդ պատասխանատվության միջոցը կիրառել։ Շատ լավ, իսկ ձեր ստուգումները կամ արձանագրված խախտումները ավելի շատ հանրապետության այլ մարզերի դպրոցներին ու կրթական հաստատությունների վերաբերում, թե Երևանին, ինչ պաշխատություն կա։ Հիմնական մասը, որովհետև ավելի շատ խախտումներ արձանագրվել են, ավելի շատ ստուգումներ իրականացվում են Երևանում, բնականաբար այսպես թվաբանական առումով ավելի շատ մենք ունենք Երևանում, բայց ընդհանուր պատկերը մարզից մարզ միջին խախտումների քանակը չի տարբերվում։ Իսկ ձեր ռեսուրսները բավարար են։ Բնականաբար կան, ինչպես նշեցի, բազմաթիվ ուսումնական հաստատություններ, որոնք չեն ստուգվել, սակայն մենք յուրաքանչյուր տարի բացի ստուգումը բոլոր ուսումնական հաստատություններից ստանում ենք տվյալներ մի շարք գործոնների վերաբերյալ, որոնց հիման վրա հաշվարկվում է ուսումնական հաստատության անհատական ռիսկի առաջին բաղադրիչը։ Այսինքն, այնպես չէ, որ կրթության տեսչական մարմինը ընդհանրապես տվյալներ չունի այն ուսումնական հաստատությունների վերաբերյալ, որոնք չեն ստուգվել, մենք յուրաքանչյուր տարի այդ տվյալները հավաքում ենք և ռիսկերի վերահաշվարկ ենք անում։ Ընթացքում են թվայնացման աշխատանքները, և թվայնացման աշխատանքների շնորհիվ ապագայում հնարավորություն կլինի բոլոր այն վերահսկողական գործողությունները, որ հնարավոր է հեռավար իրականացնել, դրանք կրճատել տեղում իրականացվողները, և դրա արդյունքում խնայել մարդկային և ժամանակային ռեսուրսներ դրանք առավել բովանդակայինին ուղղելու։ Բայց չնայած դրան, ինչպես նշեցի խոսքումս, մենք ստուգաթերթերին կից
մշակում ենք բովանդակային գնահատման գործիքներ, այսինքն ռեսուրսները փորձում ենք հնարավորինս արդյունավետ օգտագործել։ Շատ լավ, եւ 2024-ի համար ստուգումների տեսանկյունից նշաձող եք սահմանել, եթե 2023-2025-ից ավելին էր, այս տարի ինչ եք նախատեսում։ Այս տարի մոտավորապես կրկնում են նախորդ տարվա ցուցանիշը ստուգումների ծրագրով նախատեսված, սակայն մենք նախատեսում ենք ավելի բովանդակային դարձնել ստուգումը, այսինքն ոչ թե քանակական կամ ոչ միայն քանակական աճ ապահովել ստուգումների եւ վերահսկողական այլ գործառույթների, այլ նաեւ որակական բոլոր այն տեղերում, որտեղ հնարավոր է եւ պետք է բովանդակային գործիքի կիրառում, ոչ միայն փաստաթղթային ստուգում, մենք հետս հետ է, որտեղ դա հսկայական ծավալ է իրականում, այն ուղղությունները, որտեղ անհրաժեշտ է լրացուցիչ գնահատման գործիքի կիրառում, հետս հետ է կցվելու են որպես հավելված լրացուցիչ գործիքներ գնահատման ռուբրիկներ, այլ ձևաթղթեր, հարցաշարեր, որոնց միջոցով մենք ստանալու ենք վալիդացված տվյալ, իրականում տվյալ գործառույթը ուսումնական հաստատությունում իրականացվել է թե չէ, որովհետև մի բան է այդ նպատակադրումով իրականացնել վերահսկողությունը, մեկ այլ բան է փաստաթղթային վերահսկողություն իրականացնելը։